Պետական մարմինների հետ վերջին անգամ երբ եք առնչվել, ինչ լուծում տրվել է ձեր հարցին, թե ոչ, գոհ եք, դժգոհ եք։ Վայ, չեմ առնչվել, ցանկություն չունեմ առնչվելու, որովհետև ոչ մի հարցին լուծում չի տրվում։ Չունեմ, ցանկություններ չունեմ։ Ինչ հարցով։ Ես պետական մարմնում եմ աշխատում։ Լուծում տրվում է քաղաքացիների խնդիրներին, եթե ինչ-որ հարցով գործը հասնում է դրան։ Տրվում։ Այո, շատ։ Հիմա հատկապես սոցիալ նախարարությունը ահավոր վիճակ է։ Այն հներից մնացողները այս նորերին լավ դաստիարակեցին։ Տիկին Թանտելյանը շատ շուտ անցավ այն հների կողմը, նորերին է դաստիարակեց ու գնաց։ Հարցեր ունենում ենք ու լուծում չենք ստանում։ Այս կառավարությունը կարելի է ասել անգրագետների հավաքածու է։ Շատ դժվարությամբ։ Պետական մարմինները նախ օրենքներ вообще չեն հասկանում, իրանք իրանց օրենքներից էլ երևի տեղյակ չեն, հետո էլ տենց շփումներ չկա, արդեն հեռուստացույցից երևում է, որ ոչինչ նորմալ չի։ Այո, միանշանակ։ Ճիշտն ասած, վերջին ժամանակներում չի ստացվել, որ շփվեմ, բայց ինչքանով որ կողքից լսում եմ, շատ երկար ու շատ դժվար են հարցերին դրական լուծումներ տրվում։ Շատ երկար է տևում ու ոչ միշտ ճիշտ։ Ինչ պետություն կա, որ պետական մարմին էլ լինի։ Իմ կարծիքով պետություն գոյություն չունի հիմա այս դրությամբ։ Կա մի մարդ, որը իրեն հռչակել է եւ պետություն, եւ դատավոր, եւ քննիչ, եւ ամեն ինչ։